Սուրբ հոգու էության ճանաչողությունը։ Սուրբ հոգին Հայր Աստծո հոգին է, Սուրբ հոգին Քրիստոսի հոգին է, Սուրբ հոգին հավատքով հավատացյալները ստանում են։ Եվ դա ինչպես է տեղի ունենում, ինչ process-ի արդյունքում, եւ դրա հաջորդականությունը որպես ժամանակագրություն, այսինքն timeline-ը հետեւյալն է, շատ լավ գիտեք այս համարը, մենք շատ լավ յուրացրել ենք Եփեսացիների նամակ առաջի գլուխ 13 համար։ Երբ որ լսեցինք ճշմարտության խոսքը, մեր փրկության ավետարանը, սրա նրա պատմություններով չեղավ, փրկության ավետարանը, որին հավատալով այդ ժամանակ է, որ Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ եւ բնակություն հաստատելով մեզ կնքում է հավիտենական կյանքի համար։ Սուրբ Հոգու էությունը իր պտուղն է, 9 բաղադրիչներից բաղկացած, ոչ թե 9 պտուղ, այլ 1 պտուղ 9 բաղադրիչով, 9 components։ Այսօր հերթական երկրորդ բաղադրիչը պիտի քննենք, մեր բնաբանը առաջիկա քարոզների ժամանակ էլ պիտի լինի Գաղատացիս 5-րդ գլուխ 22-23 համարները, Սուրբ Հոգու պտուղը, սեր, խնդություն, խաղաղություն, հեզություն, բարություն, ժուշկար, այդ 9 բաղադրիչներն են, եւ այսօր մենք պիտի խոսենք երկրորդը, դա խնդությունն է։ Առաջինը լավ հիշում եք, սերը, աղապե աստվածային սերն է։ Խնդություն, այլ կերպ ինչպես ենք արտահայտում խնդությունը, ուրախություն, հրճվանք, բերկրանք, ցնծություն, խայտանք։ Տեսնում եք հայերենը որքան հարուստ է, հոմանիշներ են սրանք բոլորը, synonyms, եւ ռուսերենով օրինակ радость, веселье, լեզուն աղքատիկ է, միայն 2 բառով են կարողանում արտահայտել։ Վերացեն էլ կա, սիքարուլի, ճիշտ է։ Դա զուգդիդի բարբարով է սա։ Հունարեն հարա կամ հարիս, այս նյութում կլսեք թե խնդություն եւ թե ուրախություն, եւ այդ խնդությունը խինդ հիմքով է, որ ոչ թե մեկի անեկդոտ պատմելու հետևանքով է առաջանում, այլ նա ներքին մի բան է, ներքին ուրախություն է։ Եվ հսկայական տարբերություն կա Ադամի սերունդի ունեցած ուրախության եւ խնդության եւ աստվածային ուրախության եւ խնդության միջև շատ մեծ տարբերություն, որ ընթացքում այդ տարբերությունը շատ ցածուն ձևով պիտի երևա։ Ընդհանրապես մարդը երբ է ուրախ, երբ ամեն բան լավ է, առողջությունը տեղն է, արյան քնություն եղավ, բժիշկ ասավ, որ բոլոր տվյալները լավ են, ուրախություն է սա։ Գործերին հաջողություն կա, նյութական ստացվածքներ կա, բարեկեցիկ կյանք կա, ընտանիք, երեխաներ, թոռներ, նրանց հաջողությունները, առիթներ ուրախանալու, ծննդյան օր, նժանդրեք, հարսանիք, ատամնահատիկ, հա? Էլ ինչ կա։ Լսողները կարող են հարցնել, ինչ է ուրախանալու չեն այս բաները։ Վստահաբար ասում ենք, որ ուրախանալու են, անշուշտ որ այդպես է։ Սա երկրավոր, այս արևի տակ։ Հիմա տեսնենք Աստված ինչ է ասում արևից վեր, հավիտենականության տեսանկյունից, շատ խիստ է ասում։ Ամոսի մարգարեություն 6-րդ գլուխ 3-րդ համար։ Ով ոչինչ բանով ուրախացողներ, այ քեզ բան։ Այնինչ որ մարդիկ ուրախություն են համարում, Աստված ասում է ոչինչ բան է դա։ Ինչու՞, որտև այն ժամանակավոր է, անցողիկ է, անստույգ է։ Որտև առողջությունը կարող է մի օր վատթարանալ եւ դրա հետևանքով հիվանդություններ գալ։ Երբեք չենք ցանկանում ոչ մեկին։ Գործերի հաջողությունը կարող է վերածվել անհաջողության։ Նյութական ունեցվածք հնարավոր է կորուստներ ունենալ։ Այնպես որ որևէ բան ստույգ չէ, անստույգ է ամեն բան այս կյանքի մեջ։
Ինչ ասեց, որ այս կյանքի մեջ չի կարող պատահել։ Ամբողջ աշխարհին ծիծաղեցրած, ուրախացրած իր ժամանակվանից մինչև այսօր։ Ենթադրում եք ով է։ Չարլի Չապլինը ասել է. ես միայնակ եմ ու լքված։ Բայց ուրիշներին ուրախացնում էր մինչև այսօր։ Նայում են IT-ին, նկարահանումները մարդիկ ուրախանում են, խնդում են։ Ինչու ինքը ուրախ չէր, որովհետև իր հոգու մեջ չկար աստվածային, հավիտենական խնդությունը եւ ուրախությունը։ Այն ինչ որ պատճառում էր մարդկանց մարմնավոր ուրախություն էր։ Ռոքնռոլի արքան ով է Էլվիս Պրեսլին, ում համերգների տոմսերը մի քանի ամիս առաջ արդեն վերջացած էր։ Ում ստորագրությունը ստանալու համար մարդիկ հարյուրավոր մետրերով շարք էին կանգնում, ում նկարները ամենուրեք էր աշխարհարչակ մեկն էր։ Լսեք նրա անկեղծ խոստովանությունը։ Ամեն առավոտ տրտմությունն է պատում ինձ։ Բա ուր մնացին այդ անվերջանալի ծափերը։ Համերգների վերջում մարդիկ ձեռքերի վրա են տանում իրեն։ Դրանք մարմնավոր ուրախություն են, դադարեց, հոգին դատարկ մնաց, դա է պատճառը։ Ֆրանսուଆ Վոխտեր, ֆրանսիացի փիլիսոփա աթեիստ, արդեն հարցը լուծված է, հա, աթեիստ, ասել է, կփափագեի երբեք ծնված չլնեի, ավելի լավ էր իր պարագային, երբեք ծնված չլներ, առանց Աստծո այս կյանքը ապրեց։ Ասել է, սա կյանք չէ, մշտապես տխրություն եւ տրտմություն։ Ինքն էլ ազնվական դասից էր, այնպես որ նյութական, երկրավոր որևէ բանի պետքություն չուներ, ամեն բան լավ էր։ Անշուշտ կգտնվեն մարդիկ, որ կասեն, այդ մարդը ուրախանալու ձևը չգիտեր։ Եվ այդ ձևը ինչպիսին է, հայկական։ Մաղալը վարի, խորովածը դիշ, տաքիլան վիսկին սեղանին շարի, ընկերներից հետ կանչի կերեք, խմեք, քեֆ արեք։ Հետո հաջորդ օրը հոգու դատարկություն։ Լորդ Ջորջ Գորդոն Բայրոն, լսել եք, ազնվական ընտանիքից իշխան, լորդ անուն ստանալը ամեն մարդ չի ստանում։ Իրեն տրված էր այդ անունը, իդեպ Վենետիկի Մխիթարյան միաբանություն է գնացել, հայերեն է սովորել։ Բայց մահացել է 36 տարեկանում տենդախտից եւ մշտապես բողոքել ասելով. տխուր եմ, իշխան է, փառք ու պատիվ կա, շրջապատ կա, ինչի պետքություն ունենար, խնդիր չկար, բայց մարդը տխուր է։ Քրիստոսից առաջ 4 դարում ապրած եւ միջև հիմա զորեղ մարդու կերպար ներկայացող, ոչ միայն զորեղ մարդ, այլ նաեւ անպարտելի զորավար։ Ով է Ալեքսանդր Մեծ, Ալեքսանդր Մակեդոնացին, աշխարհակալ ասում են իր համար, միջև հեռավոր արևելք է հասել, ամենուրեք իշխանություն հաստատելով, հերթական հաղթանակից հետո մտնում է իր վրանը եւ երկար ժամանակ այնտեղից դուրս չի գալիս։ Արդեն անհանգստություն է պատում իր գեներալներին, մտածում են ինչ պատահեց իրեն։ Նրանցից երկուսը ներս են մտնում, վրանի մեջ տեսնում են զորավարը երեխայի պես լացում է։ Ասում են ինչու ես լացում, դու հաղթել ես, դու միշտ հաղթական ես։ Պատասխանը ասում է սրանից հետո այլևս գրավելու տարածք չմնաց։ Նշված բոլոր անձերը նշանավոր մարդիկ են, չէ՞։ Միջև հիմա նրանց մասին խոսվում է, ունեն դիրք, փառք, պաշտոն, հարուստ են բոլորը, իրենց անձերին գովասանքները շռայլվում են ուղղակի։ Բայց տրտմություն, տխրություն, որտև իրենց ուրախությունը աստվածային չէր, աստվածայինը բացակայում էր նրանց մեջ։
Տարբերությունը պիտի հասկանանք։ Աշխարհի ուրախությունը ադամորդու սրտի ուրախությունը անցողիկ եւ ժամանակավոր է։ Կեղծ է։ Ոմանք իրենց դարդերը մոռանալու համար գործածում են ալկոհոլ, ոմանք էլ թմրանյութեր, ազդեցությունը անցավ, նորից դրա պետքություն ունեն, եւ դա շարունակաբար։ Ոմանք ուրախանալու համար առիթներ են փնտրում։ Միևնույնն է, այդ առիթը ավարտվեց, տխրություն պիտի գա իրենց սրտերի հոգիների մեջ։ Ոմանք կարծում են, որ գիշերային ակումբներ եթայցել են եւ այլն, իրենց մարմինը կուրախանա, բայց իրենց հոգիները դատարկ է։ Որտեղ փնտրենք իրական մնայուն ուրախությունը։ Այն Աստծո մոտ է, Սաղմոս 9:2 ասում է, Դավիթն է խոսում, քեզմով ուրախ պիտի լինեմ։ Ճշգրիտ թարգմանությունը, քո մեջ ուրախ պիտի լինեմ ու ցնծամ, քո անվանը Սաղմոս պիտի երգեմ, ով բարձրյալ։ Հիսուս Քրիստոսը ուրախության անսպար աղբյուրն է։ Մեկ անգամ եւս, Հիսուս Քրիստոսը ուրախության անսպար աղբյուրն է։ Եվ պատճառը ուրախ լինելու, որ մարդը կարող է այդ ուրախությունը ունենալ, Սաղմոս 35:9, իմ անձս Տիրոջմով պիտի ցնծա, նրա փրկությունով ուրախ պիտի լինի։ Հիմա հասկացանք, փրկություն, եթե չկա այդ փրկությունը, չկա ուրիշ ուրախություն, փրկության ուրախությունով։ Ուրախության շտեմարանը մտնելու բանալին փրկությունն է, փրկված լինելն է։ Հետևաբար, եթե մեկը փրկված չէ, աստվածային ուրախություն չի կարող ունենալ։ Իսկ փրկության հեղինակը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Փրկված լինելու ուրախությունը զգացողություն չէ, թե որոշ կերպով զգացողությամբ կարող է արտահայտվել, բայց այն առավելապես գիտակցություն է։ Դու հասկանում ես, թե ինչ է քեզ հետ կատարվել։ Փրկված լինել մեծագույն ուրախությունն է։ Հետևաբար, ծայրահեղ իրավիճակներում անգամ այդ գիտակցությունը քեզ չի լքում։ Այն մեր մեջ եղող Սուրբ Հոգու մեջ է գտնվում, երկրորդ բաղադրիչն է։ Այդ փրկության ուրախությունով է, որ Պողոս եւ Շիղա դիմակայեցեն մեծ փորձություն։ Իրենց ուրախությունը չկորցվեց։ Գործք առաքելոց 16-րդ գլուխ մի գուշակ կին փուշակություններ էր անում եւ Պողոսը բացահայտեց, որ այդ կինը սատանայից է։ Տեսեք, կինը ասում էր, որ սրանք բարձրյալ Աստծո որդիներն են, որ մեզ փրկության ճամփան են քարոզում։ Ճիշտ բան է ասում, չէ՞։ Բայց Աստված այնքան իմաստություն էր տվել Պողոսին, որ հասկանար սատանայի այդ խայծը եւ բացահայտեր այդ կնոջ ինչպիսի լինելը։ Եվ Պողոսը հրամայեց, որ այդ կնոջ միջից չարի ոգին դուրս եկավ։ Ինչ տեղ ունեցավ, այդ ոգին դուրս եկավ, կին արելևս գուշակություններ չի կարող անի, բայց ինքը տերեր ունի։ Նրան ուղարկել են, որպեսզի նրա միջոցով փող աշխատեն։ Փողի աղբյուրը կտրվեց, ինչ պիտի անեն։ Գնացին եւ այնպես արեցին, որ Պողոսին եւ Շիղային բանտարկեցին։ Հիմա կարդանք, թե Պողոսը եւ Շիղան, որ Աստծո փրկության ավետարանը ամենուրեք էին տանում եւ հանկարծակի հայտնվեցին բանտի մեջ։ Իրենք արդյոք հարցումներ ունեցան Աստծուն ասելով, որ Տեր Աստված, մենք քո գործն ենք անում, սա ինչ պատահեց մեզ հետ, մենք որտեղ ենք գտնվում, կամ տրտմեին, տխրեին, կարդանք։ Գործք առաքելոց 16-րդ գլուխ 22 համարից։ Բազմությունը նրանց վրա դիզվեց, Պողոսի եւ Շիղայի, զորագլուխներն ալ բռնությամբ նրանց հանդերձները հանեցին եւ հրաման արին, որ նրանց ծեծեն։ Նրանց շատ վերքեր տալուց հետո բանտը դրեցին։
պատվիրելով բանտապետին, որ զգուշությամբ պահե նրանց։ Նա էլ այսպես հրաման առնելով զանոնք ներսի բանտը դրավ եւ ոտքերը կոճղի մեջ ամրացրեց։ Ոչ միայն բանտի մեջ են, իրենց ոտքերն էլ կոճղի մեջ ամրացած, այսինքն չեն էլ կարողանում շարժվեն։ Կես գիշերին Պողոս եւ Շիղա աղոտ կնեին եւ Աստված կորտնեին եւ բանտարկյալներն էլ մտիկ կնեին։ Եթե մեկը տրտմած լինի, այդ սրտով պիտի աղոտ քանի եւ օրհնության երգեր պիտի երգի, անշուշտ որ իրենց միջի Սուրբ Հոգու շնորհած ուրախությունն էր այդ պահին։ Հանկարծ մեծ շարժը եղավ, այնպես որ բանտի հիմերը սասանեցան, անմիջապես բոլոր դռները բացվեցին, ամենքի կապերը արձակվեցին, բանտապետը երբ արթնացավ եւ բանտի դռները բացված տեսավ, թուրը քաշեց, որ ինք իրեն սպաներ, կարծելով թե կապվածները փախել էին։ Ինքը գլխով պատասխանատու էր նրանց ապահովության համար։ Բայց Պողոս բարձր ձայնով կանչեց եւ ասավ. «Դուք ու անձիդ վնաս մի արա, վասնզի ամենքս էլ այստեղ ենք»։ Նա ճրակը ուզեց եւ ներս վազեց եւ դողալով Պողոսի եւ Շիղայի առջև ընկավ եւ նրանց դուրս բերելով ասավ. «Տերեր, ինչ պետք է անեմ, որ փրկվեմ»։ Մասնավորաբար լսել էին նրանք, բանտապետը լսել էր Պողոսի այնտեղ ավետարանչությունը։ Նրանք էլ ասեցին. «Հավատա Տեր Հիսուս Քրիստոսին եւ պիտի փրկվեք դու եւ քո տունը»։ Եվ Տիրոջ խոսքը խոսեցին անոր եւ այն ամենուն, որոնք անոր տան մեջ էին։ Բանտապետը առավ զանոնք գիշերվան նույն ժամուն եւ անոնց վերքերը լված եւ մկրտվեցան ինքը եւ բոլոր իրենները, այսինքն ընտանիքի անդամները, նաեւ երեխաները։ Այդտեղ կար փոքր երեխա։ Հաջորդ համարից հասկանում ենք, որ չկար, բոլորը չափահաս էին, բոլորը այն տարիքի էին, որ կարող էին հասկանալ ինչ է մեղքը, ինչ է ապաշխարությունը եւ ապաշխարեն։ Զանոնք իր տունը տանելով անոնց առջև սեղան դրավ եւ բոլոր տնով ուրախացան Աստծուն հավատալով։ Նորածինը կամ մանրահասակ փոքր տարիքի երեխաները չեն կարող հասկանալ եւ հավատալ, հետեւաբար նրանք բոլորն էլ չափահաս մարդիկ են։ Եվ պատկերացրեք այն ժամանակվա բանտը կոճղի մեջ իրենց ոտքերը չեն կարող շարժվեն, եւ այդ բանտից Պողոսը 4 նամակներ է գրել, որոնցից մեկը Փիլիպպեի եկեղեցուն է։ Քրիստոսի թվարկության 60-ից 62 թվականներին նամակի գլխավոր նյութը քրիստոնյայի ուրախությամբ ապրելն է։ Բանալի համար ինչ, որով ներս ենք մտնում այդ թղթի մեջ, ուրախություն։ 12 անգամ ուրախություն, ուրախ լինել, խնդություն, ցնծալ։ Հռոմեացիների տիրապետության այդ դարաշրջանում քրիստոնյաները հալածվում են։ Ոչ միայն հոգեբանական, այլ ֆիզիկական ճնշումների են ենթարկվում։ Միջև անգամ առյուծների գուբն էին գցում նրանց, սպանում էին, խաչն էին հանում, ամեն տեսակ բաներ, միայն թե փորձում էին քրիստոնեության վերջը տալ։ Իրենց վերջը եկավ, բայց քրիստոնեությանը երբեք։ Միջև այսօր եւ միջև Քրիստոսի գալուստը այն պիտի առաջանա, զորավոր լինի, ամբողջ աշխարհում քարոզի միջև Տերը հայտնվի։ Պողոս այդ բանտի ծանր պայմաններից գրում է. ուրախ եղեք, կոչ է անում, եթե ինքը չունենար այդ ուրախությունը, նրանց պիտի գրեր ուրախ եղեք, իհարկե որ ոչ։ Շատերդ հիշում եք, մի քանի ամիս առաջ մենք ավարտեցինք Փիլիպեցիների թղթի սերտողությունը, մի քանի համարներ կարդանք այնտեղից, Փիլիպեցիների առաջի գլուխ եւ 4 համար։ Միշտ ամեն խնդրվածքից մեջ ձեր ամենքի համար ուրախությամբ աղոթք կանեմ։ Երկրորդ գլուխ 15-ից 18 համարները։
Ոմանք նախանձե եւ հակառակություն է, ոմանք բարեսրությունից շարժված Քրիստոսը կքարոզեն։ Նրանք հակառակության համար Քրիստոսը կպատմեն, ոչ թե անկեղծությամբ, կարծելով թե վիշտ կավելացնեն իմ կապերից վրա։ Իսկ ասոնք սիրո համար, վասնզի գիտեն, թե ես ավետանի համար պատասխան տալու կեցած եմ, բայց հոգ չէ, որ կերպով էլ լինի, թե պատրվակով եւ թե ճշմարտությունով, կբավե, որ Քրիստոս քարոզվի, սրա համար ուրախ եմ եւ ուրախ պիտի լինեմ։ Ուրեմն մարդիկ են դուրս եկել, որ Պողոս առաքյալին հակառակ էին եւ կարծում էին, որ եթե իրենք էլ սկսեն քարոզել, Պողոսը դրանից ցավ պիտի զգա։ Առաքյալը ասում է. միայն թե ճշմարտությամբ Քրիստոս քարոզվի եւ դրա համար ես շատ ուրախ եմ։ 3 գլուխ առաջի համարը ասկե հետո եղբայրներս ուրախ եղեք, մեկ ուրիշ բանալի է մեզ տրվում։ Ինչպես լինենք ուրախ։ Տիրոջմով։ Եվ այս թղթի կարդալը ավարտենք 4 գլուխ 4-ից 6 համարները։ Ուրախ եղեք Տիրոջմով, ամեն ատեն դարձյալ կսեմ ուրախ եղեք։ Ձեր քաղցրությունը ամեն մարդու թող հայտնի լինի, Տերը մոտ է, բանի համար հոգ մի արեք, հապա ամեն բանի մեջ աղոթքով եւ աղաչանքով, գոհությունով մեկտեղ ձեր խնդրվածքը Աստծուն թող հայտնի լինի։ Այսինքն ինչպիսի դժվարությամբ, նեղությամբ, փորձությամբ անցնում եք, միշտ ուրախ եղեք եւ ձեր պետքերը աղոթքով Տիրոջը ներկայացրեք։ Ուրախ եղեք Տիրոջմով։ Այդ ժամանակ է, որ մենք կարող ենք հաղթարել ամեն տեսակ տխրություն, տրտմություն, փորձություն։ Սատանան ամեն ինչ անում է, որ հավատացյալից գողանա իր ուրախությունը։ Զգոն լինենք։ Մեզ հետ կատարվող դեպքերը, իրադարձությունները կարող են մեր տխրությունը ավելացնել։ Սատանան այն կարող է բորբոքել։ Մենք հիշենք, որ աստվածային ուրախությունը մեզ տրված։ Երկնքից իջած հրամայական կա։ Առաջի Թեսաղոնիկեցիս 5-րդ գլուխ 16-18 համարներ։ Ամեն ատեն ուրախ եղեք։ Ոչ միայն երբ որ հանգիստ եք, ամեն բան լավ է, այլ նաև ուրախ եղեք այն ժամանակ, երբ որ հիվանդության մեջ եք, փորձություններով անցնում եք, հալածանք կա, նեղություններ ունեք, դժվարություններ ունեք։ Անդադար աղոթք արեք, ամեն բանի մեջ գոհություն տվեք, որտեղ այս է Աստծո կամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա։ Ուրեմն երկու բան, ուրախ եղեք եւ գոհություն տվեք, այս երկուսը Աստծո կամքն է։ Մենք փնտրում ենք Աստծո կամքը։ Աստծո կամքը սա է ասում. միշտ ուրախ եղեք եւ միշտ գոհունակ սիրտ ունեցեք։ Ամեն ժամանակ, ամեն պարագաների մեջ ուրախ եղեք։ Ամեն ատեն ուրախ լինել, արդյոք սա իրատեսական է, ռեալիստիկ է, որ ամեն ժամանակ մենք ուրախ լինենք։ Այսքան տրտմություն, նեղություն, հալածանք, անգամ սուգ կա։ Եթե անկարելություն լիներ, Աստված չէր պատվիրի դա։ Եթե անկարելի էր, Աստված մեր կարողությունից առավել մեզ որևէ պատվիրան չի տալիս։ Պետրոս առաքյալի առաջին նամակից 2 գրություններ պիտի կարդանք եւ մեր հարցերի պատասխանը այնտեղ կտրվի։ Պետրոս առաքյալի առաջին նամակ, առաջի գլուխ 3-րդ համարից։ Օրհնյալ է Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ իր առատ ողորմությամբ մեզ նորից ծնավ կենդանի հույսի համար, Հիսուս Քրիստոսի մեռելներից հարություն առնելով։ Անկեղծ եւ անարատ եւ անթառամ ժառանգության համար, որ երկինքը պահված է մեզի։ Ապահովագրություն է տրված։ Այնիշ Տերը խոստացավ, ապահովագրված է երկնքում։ Որ Աստծո զորությունով պահված եք հավատքով այն փրկության համար, որ պատրաստված է վերջին ժամանակը հայտնվելու, որով կուրախանանք,
թեև հիմա ինչպես հարկը կպահանջի, քիչ մատեն տրտմած ենք զանազան փորձություններով, որպեսզի ձեր հավատքի փորձառությունը, որ կորստական ոսկից ավելի պատվական է, թե ոսկին կրակով է փորձում, գտնվի գոհությունով եւ պատվով եւ փառքով Հիսուս Քրիստոսի հայտնվելու ատենը, որ դուք չտեսած կսիրեք եւ որ հիմա էլ չեք տեսնի, բայց կհավատաք անոր եւ ուրախ եք անպատմելի եւ փառավոր խնդությունով։ Ահավասիկ ձեզ ուրախության գերադրական աշճաններ։ Անպատմելի ուրախություն, աստվածային ուրախություն այդպիսին է։ Եվ փառավոր խնդություն, որպեսի ձեր հավատքի արդյունքը ստանաք, ձեր հոգիների փրկությունը։ Հրաշալի է, փառք ես Տեր Աստված, որ այսպիսի հրաշալի խոսք ես մեզ տվել, որ մեր հոգիները լեցնում է, ցնծացնում է մեզ իրապես։ Քիչ մտրտմած, դա բնական է, շատ բնական է։ Ով կարող ասել, որ մի որևէ վատ լուր լսելուց կամ մի փորձություն սկսված ատենը նեղության մեջ ընկնելով վարկյանական ինքը ուրախության մեջ է։ Կա այդպիսի մեկը։ Դա շատ բնական է, դա մեր մարդկային տկարությունն է։ Հետո մենք վերագտնում ենք մեր ուրախությունը։ Այս սկզբունքն է։ Եվ երբեք մենք չմոռանանք Սուրբ Հոգու երկրորդ բաղադրիչը, ուրախություն, joy, այն հասանելի է, available, մնում է, որ մենք դիմենք և ստանանք, և շատ բան գալիս է մեր գիտակցությունից, եթե Աստծո խոսքը մեր մտքերի և սրտերի մեջ արմատացած է, մենք հեշտությամբ այդ խոսքի միջոցով մենք կարող ենք այդ եղած փորձության, նեղության վրա հաղթանակ տանել։ Ուրախություն, ուրախ լինելու մասին։ Մյուս հատվածը պիտի կարդանք։ Այստեղ ուղղակի հակադրություն է ներկայացված Քրիստոսի անվան համար կրած չարչարանքների և ուրախության միջև։ Չարչարանք կրելը ուրախալի մի բան է, բոլորդ էլ պիտի ասեք ոչ, բայց Քրիստոսի անվան համար չարչարանք կրելը ուրախալի է, թե ոչ, Աստված ասում է, այո, ուրախալի է։ Մենք ինչպես ենք մտածում։ Կարդանք Պետրոս առաքյալի առաջին նամակ 4 գլուխ 12-ից 16 համարները։ Սիրելիներ, օտար բան մի համարեք այն նեղության բորբոքը, այսինքն ձեզ սա թող խորտ չթվա, որ ձեզ փորձելու համար կլա, որպես թե օտար բան է ձեզ հանդիպած, հապա ուրախ եղեք, քանի որ Քրիստոսի չարչարանքներին հաղորդակից եղած եք, որպեսզի նրա փառքի հայտնվելու ատենն էլ ցնծությամբ ուրախանաք։ Հիմա անկեղծորեն ասեք, ձեր մեջ կա մեկը, որ Հիսուսի անվան համար ուղղակի հալածանքի է ենթարկվում, չարչարանքի է ենթարկվում, բանտարկվել է, Պարսկաստանում, այլակրոն երկրներում, քրիստոնյաներ Հիսուսի անվան համար բանտարկվում են, նրանց ծաղր ու ծանակի են ենթարկում, նրանց ֆիզիկական վերքեր են տալիս, անգամ իրենց ընտանիքի գոյությունն են խնդրո առարկա դարձնում, ասելով, եթե հասարակած ձևով Քրիստոսից հրաժարվես, կգնաս քո ընտանիք և ընտանիքիդ որևէ վնաս չենք տա։ Պատկերացնում եք ինչպիսի իրավիճակներ, և այդ մարդիկ մինչև վերջ իրենց հավատքի վրա կանգնած մնում են, որովհետև Քրիստոսի անվան համար այդ չարչարանք կրելը նրանք ուրախությամբ են տանում։ Եթե Քրիստոսի անվան համար նախատվեք, երանելի եք, անգամ եթե մի թթու խոսք ասեն, անպատվաբեր խոսք ասեն, հայոյեն, ինչ որ լինի, երանելի եք, որովհետև Հիսուսի անվան համար է։ Վասնզի փառքի և
զորության եւ Աստծո օքին ձեր վրա հանգչած է, արդարև անոնց կողմանե կհայոյվի, բայց ձեր կողմանե կփառավորվի։ Չլինի թե ձեզ մեկը չարչարվի իբրև մարդասպան, կամ գող, կամ չարագործ, կամ իբրև ուրիշի բանին խառնվող։ Այսինքն այդպիսիները իրենց արժանի պատիժը ստանում են, բայց առաջի դարի հավատացյալներին, որ սա գրված էր, նրանք ուղղակի հանիրավի, այսինքն անարդարացիորեն չարչարանքի են ենթարկվում միայն այն բանի համար, որ հետևում են Քրիստոսին։ Բայց եթե չարչարվեք իբրև քրիստոնյա, մի ամաչեք, հապա դրա համար Աստծուն փառք տվեք։ Հիշենք այս խոսքերը, անգիրանենք այս խոսքերը։ Դժվար է, ասեք, մարդկայնորեն, այո, խոստովանենք դժվար է, բայց Սուրբ Հոգու մեջ, երբ որ մենք գիտակցում ենք, թե ում անվան համար է սա, եւ որ Աստված ինչպես վարձահայտույց պիտի լինի դրա համար, իրապես վերագտնում ենք մեր ուրախությունը։ Առաքյալի բնութագրությամբ ցնծությամբ ուրախանալ, այսինքն սա սովորական ուրախություն չէ, ցնծությամբ ուրախանալ է, be glad with exceeding joy, այսինքն երկարատև մի ուրախություն է սա։ Երբ որ հալածանքները կան, սիրելի եղբայրս եւ քույրես, հիշիր այս տողերը, երբեք չկորցնես քո ուրախությունդ։ Գիտեք, որ աստվածային ուրախության մեջ կա զորություն, հա? Այն ինչ որ ասում ենք ոչ թե ենթադրաբար կամ ուրիշ մեկի խոսքն է, որ ասում ենք, այլ Աստծո խոսքի վրա հիմնված խոսք ենք ասում։ Գիտեք, որ այստեղից զերծ ենք մնում անձնական գաղափարներ բերելուց, ինչ էլ որ խոսենք, անպայմանորեն Աստծո խոսքի վրա պիտի հաստատված լինի։ Նեհեմիայի գրքում մի այսպիսի պատմություն կա։ Նեհեմիան լծվեց Երուսաղեմի վերաշինությանը եւ մասնավորաբար Պարիսպի շինվանը, թշնամիների սպառնալիքները ամեն կողմանից, թե ճնշումներ կար իրենց վրա եւ նաեւ ծաղրում էին իրենց, թե նաեւ ներքին հակառակություն կար։ Պատկերացնում եք Նեհեմիայի վիճակը։ Պիտի կառուցի ուրեմն Պարիսպը, բայց այսպիսի հակառակության մեջ, միգուցե ուրիշ մեկը լիներ, ասել անկարելի է, ես չեմ կարող այդ բան անել։ Նեհեմիան, որ նախկինում Պարսից թագավորի մատրվակն էր, այսինքն գինի մատակարարողն էր, այդպես է գրված առաջի գլուխ 11 համարի մեջ, նշանակվեց կուսակալ եւ առանց ուշադրություն դարձնելու այդ խոչընդոտներին, ինչ որ կատարվում էր թշնամու կողմից կամ ներքին խմորումները ինչ որ կան, որևէ բանին ինքը ուշադրություն չդարձրեց։ Ինքը միայն միտված էր, որ Աստված իրեն ուղարկել է, որ պիտի այդ Պարիսպը շինվի, վերականգնվի։ Մանրամասնություններին չգնանք, միայն ասենք, որ հավաքված ժողովրդի առջև Եզրած դպիրը Մովսեսի օրենքի գիրքը կարդաց առավոտից մինչև կեսօր։ Պատկերացնում եք, այդքան ժամ Աստծո խոսքը խոսվեց, նրանք ուշադրությամբ բոլորը լսում էին։ Հետո ինչ կարդացվեց, հետևյալը, Նեհեմիա 8-րդ գլուխ 9-10 ամաները։ Այսօրը ձեր Տեր Աստծո սուրբ օրն է, ուստի սուկ մի արեք ու մի լացեք, վասնզի բոլոր ժողովուրդը կուլային, երբ օրենքի խոսքերը կլսեին, անոնց ասավ, գացեք պարարտ բաներ կերեք ու անուշ բաներ խմեք եւ պատրաստություն չունեցողներին բաժիններ ղրկեք, ովքեր որ չունեն նրանց, քանզի այս օրը ձեր Տիրոջը սուրբ օրն է ու մի տրտմիկ,
վասնզի Տիրոջ ուրախությունը ձեր զորությունն է։ Տիրոջ ուրախությունը նաև մեր զորությունն է։ Մենք գործածում ենք դա, մենք գիտակցում ենք։ Զորություն ինչի համար։ Ով է մեր թշնամին։ Սատանան եւ իր արբանյակները։ Հետևաբար մշտապես Աստծո ուրախությունը ունենալով հաղթական են գտնվում սատանայի եւ իր չար ռեշտակների եւ նրանց հետ համագործակցող մարդու կերպարանքով արարածների վրա։ Մենք հաղթանակ ենք արձանագրում, գործածենք այս զորավոր զենքը։ Երբ որ գործածենք, սատանան մեզանից պիտի փախչի։ Այո, ուրիշ առիթներով նորից փորձություններ կգան մեզ։ Եվ մեր ունեցած նախկին փորձառությունները նույնպես մեզ պիտի օգնեն, որպեսզի մենք դրանց միջով անցնենք երբեք մեր ուրախությունը չկորցնելով։ Բայց երբ որ մենք մոռանում ենք, թե ով է մեր Տերը, մենք գնով ենք ծախուառնվել, մեր անձերի Տերը չենք, մենք պատկանում ենք երկինք ու երկիր ստեղծող Աստծուն, Հիսուս Քրիստոսին։ Հետևաբար նրա շնորհած ուրախությունը երբեք չկորցնենք։ Երբ որ տրտմությունդ, տխրությունդ սկսում է շարունակական լինել, սատանան օգտվում է առիթից։ Զգուշացիր, միջև ընկճախտի քեզ կհասցնի, միջև դիպրեսիայի։ Շուտով այդ վիճակից դուրս ալի, քեզնից է կախված։ Երբ որ գիտակցաբար իմանաս, որ Աստված քեզ աներևակայելի ուրախություն է շնորհել եւ այն քո մեջ բնակվում է, դրսից չպիտի վերցնես, քո մեջ է այն բնակվում։ Աստծո խոսքը մակերեսային հասկացողներ կան, ովքեր տառին են կարճած, կան այդպիսիները եւ կարողությունը չունեն Սուրբ Հոգիով քննելու հեշտությամբ ինչ որ միջև հիմա խոսեցինք, կարող են հակառակ կենալ եւ ընդամենը 1, 2 կամ 3 համար Աստծո խոսքից բերել եւ ասել, որ չկա նման բան, ինչ որ խոսում եք։ Եկեք քննության դնենք, Հակոբոս առաքյալ այսպես է գրում 4:8-9 համարները։ Աստծուն մոտեցեք եւ նա ձեզ պիտի մոտենա։ Սրբեցեք ձեռքներիդ մեղավորներ, մաքրեցեք սրտներնիդ երկմիտներ, տառապանք քաշեք, սուգ ըրեք, ուլացեք, ձեր ծիծաղը սուգի դառնա, ձեր ուրախությունը տրտմության, այ քեզ բան։ Ինչ որ միջև հիմա խոսեցինք, այս երկու համարը ուղղակի լրիվ հակառակ է այդ մեր խոսածներին։ Ինչ է նշանակում սուգարեք, լացեք, ծիծաղը սուգի դառնա, ձեր ուրախությունը տրտմության։ Աստծո խոսքի որևէ տեղից կարդալուց պիտի նախ եւ առաջ քննենք, թե ով էր առաջին լսարանը, ում համար էր նախ եւ առաջ գրված, ընդհանրական բոլորը մեզ վերաբերում են։ Հակոբոս առաքյալը այս նամակը ուղղել էր 12 ցեղերին, ովքեր իրենց աստվածապաշտ էին կարծում, բայց մեղսալից կյանքով էին ապրում։ Իրենք ներկայանում են որպես Աստծո մարդը, բայց իրենք փրկություն անգամ չունեին։ Եվ դրա համար է ասում, Աստծուն մոտեցեք եւ նա ձեզ պիտի մոտենա։ Սրտերնիդ մաքրեցեք, սուգ արեք, ձեր մեղքերի վրա սուգ արեք։ Նույն կերպով պիտի ասենք սիրելի հայրենի իրական աստվածային ուրախությունը ունենալու համար անհրաժեշտություն է, օրհասական անհրաժեշտություն է, որ Աստծո առջև քո մեղքերդ խոստովանես։ Որտեվ Աստված հռչակում է, որ բոլոր մարդիկ մեղավոր են, Աստծո փառքից պակսած են, փրկչի պետքություն ունեն եւ այդ փրկիչը Հիսուս Քրիստոսն է։ Նա որ քեզ համար մեռավ եւ հարություն առավ,
նա քեզ քո բոլոր մեղքերից կսրբի։ Եվ երբ որ գա քո մեջ Սուրբ Հոգիով բնակվի, աստվածային ուրախությունը ինքնաբերաբար քո մեջ կգա։ Անվերջանալի ուրախություն։ Այսօրվա մեր նյութն էլ այդպես պիտի վերնագրենք։ Անվերջանալի ուրախություն։ Մենք այն վայելում ենք, երբ ամեն անգամ հավաքվում ենք այստեղ։ Որովհետև իրապես ուրախություն է, Տիրոջ հետ հանդիպել, մենք նրա հետ ժամադրություն ունենք, երբ որ գալիս ենք, մեր սրտերը ուրախանում է, Տիրոջ ներկայության մեջ, բայց ինչպես տեսնում ենք, ձեր երեսները շատ ուրախ չեն, ինչ է սա նշանակում, արդյոք մենք տխրության մեջ ենք, քավլիցի, մեր ուրախությունը ներքին է, մեր ուրախությունը սրտի ուրախություն է, մենք հավաքվեցինք, որ մեր սրտերը մեկ անգամ ևս ուրախանան, անշուշտ ձեր ժպիտները ապացուցում են, որ ներսի ուրախությունը կա, որովհետև երեսը սրտի հայելին է։ Գիտեք, շատ լավ գիտեք, մենք շատ լուրջ ենք ընդունում ամեն մեկ պաշտամունք։ Աստծո ներկայությունը խաղալիք չէ։ Մենք գիտակցաբար, պատշաճ ձևով, ամենայն պատկառանքով ենք ներկայանում պաշտամունքի մեջ։ Անշուշտ կան խմբեր, եկեղեցիներ, ինչպես որ կան, այնպես թող լինեն, որ իրենց ուրախությունը թռչկոտալով է, պարելով է, պարսկերենով այսպիսի խոսք կա, նազադե միրախս է, թարգմանաբար նշանակում է չնվագած արդեն պարում են, ազատ են, ինչ ուզում են անեն, ամեն մարդ ինքը պիտի Տիրոջը պատասխան տա, բայց Աստված, քաոսի Աստված չէ, Աստված խաղաղության Աստված է, պատկառանք Աստծո հանդեպ, Աստվածային ուրախությունը ներքին ուրախություն է, հագեցնող ուրախություն է, ցնծացնող ուրախություն է։ Ինչ է կարծում, Հիսուս որևէ կերպ իր ուրախությունը արտահայտեց։ Գրված է մեկ պարագայի համար, կարդանք եւ կտեսնենք, կորոշենք, որ իրապես որ ուրախությունն է, որ ճշմարիտ ուրախություն է։ Իր աշակերտների հետ մի այսպիսի խոսակցություն ունեցավ Հիսուս, եւ դա մենք գտնում ենք Ղուկասու ավետարան 10-րդ գլխում։ Տերը իր աշակերտներին ուղարկեց, որպեսզի երկու գնան եւ ամենուրեք ավետարանեն, խոսքը գրված է 17 համարից, 10-րդ գլուխ 17 համար Ղուկասու ավետարան։ 72 աշակերտները դարձան ուրախությամբ ուսին Տեր, քո անունովը դևերն էլ մեզ կհնազանդվեն։ Հիսուս սավանոց, սատանային փայլակի պես երկնքեն վար ընկած կտեսնեի։ Ահա ձեզ իշխանություն կտամ, օձերու, կարիճներու եւ թշնամու բոլոր զորությունների վրա կող կրտելու եւ բնավ բանը ձեզ պիտի չվնասե եւ սրանք բոլորը առաքյալի նշաններ են, որ բոլոր աշակերտները գործածեցին եւ Պողոս առաքյալին օձը կծեց, որը բան չեղավ եւ անգամ մահրի դեղեր խմել եւ ան, որը բան նրանց վրա պիտի չազդեր։ Բայց դուք անոր համար մի ուրախացեք, որ չար ոգիները ձեզ կհնազանդեն։ Հապա ինչի համար ուրախացեք, որ ձեր անունները երկնքում գրված են, ահա մեծագույն ուրախությունը սա է, եղբայրներ, քույրեր, փրկված լինելու ուրախությունը։ Ապա շարունակում ենք եւ սա 21 համարն է։ Այն ժամին Հիսուս ինչպես ուրախացավ, պարելով, Հիսուս հոգիով ուրախացավ, գրված է իր հոգու մեջ ուրախացավ եւ ասավ. շնորհակալ եմ քեզ մեով Հայր, Տեր երկնքի ու երկրի, որ այս բաները ծածուկ պայեցիր իմաստուններից ու գիտուններից եւ տղայոց հայտնեցիր։ Ովքեր են տղաները, 12, 13, 14 տարեկանները, նրանք ովքեր որ երեխայի նման մաքուր հավատքով Տիրոջ առջև են գալիս, անկեղծությամբ
իր աշակերտները այդպիսի նվիրյալներ էին, որոնց ընտրեց, չէ՞։ Եղան մարդիկ, որ ուզեցին հետևեն, ասաց գնա դու ձեր մեռելներին թաղեք, այսինքն Տերը ամեն սրտերը գիտեր։ Այո, ով Հայր, վասնզի քո առջևդ այդպես հաճելի եղավ։ Ամեն բան ինձի տրվեցավ, իմ հոր մեզ, եւ մեկը չի գիտեր, թե ով է որդին, բայց միայն Հայրը, եւ թե ով է Հայրը, բայց միայն որդին, եւ նա, որին որդին կուզե հայտնել։ Որդին որոշակի թվով մարդկանց է ուզում հայտնի, ուզում է բոլորին հայտնի, ովքեր ականջ ունեն լսելու եւ ընդունելու սիրտ, Հիսուս նրանց հայտնում է, թե ով է նա։ Հիսուս մարմնով հայտնված Աստված է։ Այն Աստվածը, որ ամբողջ տիեզերքն է ստեղծել, որ փառքով համբարձվեց եւ խոստացավ, որ նորից պիտի գա, եւ հավիտյան կենդանի է, եւ նրանով է, որ կանք ու շնչում ենք, փառք իրեն հավիտյանս հավիտենից։ Հիսուս ուրեմն ինչպես ուրախացավ, հոգիով ուրախացավ։ Ձեր անունները կենաց գրքում գրված, ահա ուրախանալու մի հիանալի պատճառ։ Հիսուս նաև հետևյալ խոստումը տվեց. Ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջ։ Ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան։ Հիվանդության մեջ ես, փորձություններով ես անցնում, նեղությունները մեկը մյուսի հետևից են գալիս, տրտմություններ, ամեն տեսակ բաներ պատահում են։ Գիտակցիր, եւ այս խոսքը թող քո ականջիդ մեջ զնգա։ Հիսուս ինձ հետ է ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան, այս պահին, որ ես փոթորկված եմ, Հիսուս ինձ հետ է։ Ուրիշ հավատարիմ մեկին պիտի փնտրես, Հիսուսից զատ մեկը չկա։ Ուրախանալու եւ ցնծալու ինչպիսի առիթներ ունենք։ Ձեր մեղքերը ներված են, երանելի են բոլոր նրանք, ում մեղքերին թողություն եւ քավություն տրվեց։ Մենք երանելի ենք եղբայրներ քույրեր, որովհետեւ մեր մեղքերը Հիսուսի արյունով մաքրվեցին եւ ջնջվեցին չհիշելու պայմանով։ Ինչպես ուրախ չլինենք, եթե մեզ շնորհված է հավիտենական կյանք։ Այս անցողի կյանքը մարդու կյանքի օրերը 70 են, եթե աշխատանքով, ցավով, զորությունով 80-ի հասնեն, դրանց փառքը տառապանք ու ցավ է։ Հավիտենական կյանք, անվախճան դարեր, թիվ չկա, որ ձեզ ներկայացնենք, հավիտենականության մեջ ժամանակ չկա։ Եվ այս երկրի վրա մենք ապրում ենք այս տարիները եւ Աստծո կողմից ներկայացված է, որ այս երկիր մոլորակի վրա կա մի իշխան եւ փոքրատառով Աստված, ում անունը Սատանա է։ Այս աշխարհի Աստվածը, չաստվածը, այսինքն մենք թշնամու տերիտորիայի մեջ ենք ապրում, հասկանում եք։ Բայց մեզ հավիտենական կյանք շնորհվեց, որ Աստծո ներկայության մեջ պիտի ապրենք, հավիտյանս հավիտենից։ Եվ նա, ով որ մեզ փորձում է չարչարել, մեր դեմ դավեր է դյութում, իր մեքենայնություններով ամեն տեսակ փորձություններ է բերում մեր առջև, Սատանան, նրա գլուխը 2000 տարի առաջ խաչի վրա արդեն ջախջախված է։ Սատանան մեր վրա առնելիք չունի, մեր կյանքը երկնքում Քրիստոսի մեջ պահված է, երբ որ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, պիտի մտնենք հավիտենականություն։ Որևէ բանի համար հոգ չանես, որևէ բանից չվախենաս, գործածիր, միշտ ուրախ եղիր, ամեն ատեն ուրախ եղեք, բանի համար հոգ մի արեք, Տիրոջ գալուստը շատ մոտ է։ Մահը, որ մարդու համար մեծագույն թշնամին է, մահը, որ մարդիկ սարսափում են դրանից, Հիսուս մահվան կապերը քանդել է, մահվան վրա հաղթություն է տարել, ուր է ով մահ քո խայտոցդ, ուր է ով գերեզման քո հաղթությունդ,
Մավան խայթոցը մեղքն է, որ մարդու մեջ բնակվում է, եւ մեղքի ուժը, ինչպես է մեղքը մեջտեղ գալիս, օրենքի միջոցով։ Բայց գոհություն Աստծո, որ մեզ հաղթություն է տալիս Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Վերագտար քո ուրախությունդ։ Սրանից հետո կկորցնես երբևէ, ջանք արա, որ չկորցնես։ Մեզ սպասվում է փառավորյալ մարմին։ Այս մարմինի վրա դողում ենք, չէ՞։ Ինչ ուտենք շաքարը չբարձանա, ճնշումը չելի, չգիտեմ էս են, մանավանդ տարիք առած եղբայրներ, քույրերը ավելի ուշադիր են դառնում։ Միևնույնն է։ Ուզում ես ամենալավագույն ձևով խնամի ես մարմինդ, միևնույնն է, վերջը պիտի գա։ Նրա տեղը գերեզման է, որովհետև գրված է հողից ստեղծվեցիր, պիտի հողին դառնաս։ Բայց Հիսուս մեզ խոստացավ փառավորյալ մարմին, glorified body։ Մի մարմին, որի մեջ չկա ցավ, տառապանք, որի մեջ չկա հիվանդություն, որ մահ չպիտի տեսնի հավիտյանս հավիտենից, այն մարմինը, որ Քրիստոս ուներ, եւ երկրի վրա ինքը դրա զորությունները ցույց տվեց, մեզանից ամեն մեկին, բոլոր ճշմարիտ հավատացյալներին խոստացված է այդ մարմինը։ Եվ Հիսուս մեր խոնար, մեռնող, ծերացող մարմինը իր փառավորյալ մարմնին պիտի կերպարանակից անի այն զորությունով, որ Քրիստոսին մեռելներից հարություն տվեց։ Մենք ուրախանալու որքան ու որքան պատճառներ ունենք։ Այս մեկն էլ ասենք եւ այսօրվա մեր նյութը ավարտենք։ Հայտնություն 19-րդ գլուխ 7-ից 9 համարները։ Խնդանք եւ ուրախանանք ու փառք տանք անոր, քանզի գառնուկի հարսանիքը հասավ եւ նրա կինը ինք զիրենք պատրաստեց։ Եվ նրան հագնելու համար տրվեցավ մաքուր եւ լուսափալ բեհես, քանզի այդ բեհեսը սուրբերի արդարությունն է, ոչ թե իրենց անձնական արդարությունն է, այլ Քրիստոսի արդարությունը մենք հագանք։ Եվ ինձ ասվեցավ գրե երանելի են անոնք, որ գառնուկի հարսանիքի ընթրիքին կանչված են, եւ ինձ ասավ ասոնք են Աստծո ճշմարիտ խոսքերը։ Հարցում դու գառնուկի հարսանյաց հանդեսին, կոչունքին կանչված ես, ունես այդ հրավիրատոմսը։ Հրավիրատոմսը Սուրբ Հոգին է։ Նրանք, ովքեր որ հավատքով Քրիստոսին ընդունեցին, Սուրբ Հոգիով կնքվեցին, այդ հրավիրատոմսը մենք արդեն ունենք, ինքնաբերաբար։ Նրանք, ովքեր որ Քրիստոսին որպես Տեր չեն ընդունել, նրանք դուրս են մնում այդ կոչունքից եւ սարսափելի ժամանակներ պիտի գան նրանց համար եկի վրա եղող նեղության 7 տարիները սիրելի հայրենի դու հեշտությամբ այդ հրավերքը կարող ես ընդունել եւ այդ կոչունքին մասնակից լինել եւ որ քայլանես քո մեջ եղող ազատ կամքով Հիսուսին Տեր խոստովանես, նրան որպես փրկիչ անվանես, քո մեղքերդ նրա առջև խոստովանես, Տերը թող իմաստություն տա, որ այդ բանը անես եւ փրկությունը ժառանգես։ Իսկ մենք եղբայրներ, քույրեր, ինչպես Աստծո խոսքն է ասում, ուրախ լինենք, ամեն ատեն ուրախ լինենք, Տիրոջ գալուստն էլ շատ մոտ է, դրա համար ասում ենք Մանանաթա, Տեր Հիսուս շուտով արի։ Տեր օրհնի իր խոսքը եւ ձեզանից ամեն մեկին Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։